一看就不接，后面到到看，放需要放出来，放松，为了说产品放进去，老钱多做，跟那各个什么马术啊，这些也能发财，那么多给点，搞了钱，你们这帮子，搞了那那胡胡拉的那些，所以我们这他们那边保险胡拉的，保险，而且跟这个基保险的少不少呢。Երեք տմ ՊՊՀ ղեկավարը պնդում էր, որ դա ավելի շատ հարկերով է պայմանավորված, որ բենզինի գնի մեջ ավելի շատ հարկերն են շատ և այդ պատճառով չի իջնում գինը այնքան, որքան որ տմ ՊՊՀ ղեկավարը, այդպես է։ Ուրեմն ավելացած է կիրակի սանոնի վրա կամ ասենք 10% մաքսիմում նրանց ավել որևէ բան փոխվել է, չի փոխվել, հետևաբար ինչ պատճառով զարգացումն է։